2010-ին սկսել են կառուցել, 2013-ին շահագործման են հանձնել ու կահավորել։ 21-րդ դարի պահանջներին համահունչ նորակառույց հիվանդանոցը սպասված նվեր էր արցախցիների համար։ 12 հազար քառակուսի մետր մակերես ունի։ Շինարարության արժեքը մոտ 25 միլիոն դոլար է կազմել, կառուցվել է բարերար Սամվել Կարապետյանի ֆինանսավորմամբ։ Հանդիսավոր միջոցառմանն առողջապահության ոլորտի ներկայացուցիչները իրենց ջերմագին երախտագիտությունը հայտնեցին բարերարին հերթական թանկարժեք նվերի համար։ Ես որ հիշում եմ 2007 թվականին մեր հանրապետական հիվանդանոցի վիճակը եւ այսօրվա մեր վիճակը չի կարելի համեմատել։ Այն ժամանակ երազում էինք, այլ ոչ թե մտածում կոմպյուտերնե տոմոգրաֆի մասին, MRT-ի մասին։ Խորին երախտագիտություն եմ հայտնում պարոն Կարապետյանին, նրան հղելով մեր լավագույն բարեմաղթանքներն իր բոլոր անձնական եւ ազգանվեր ձեռնարկումներում։ Իր հասցեին հնչող բարի խոսքերի առատությանն ի պատասխան Սամվել Կարապետյանը համառոտ ասաց. Դուք հերթական անգամ լուրջ գերագնահատում եք իմ փոքրիկ ներդրումը։ Դա իմ պարտքն է, մեր բոլորի պարտքն է։ Երկրի համար դժվարին ժամանակահատվածում եւ իրավիճակում բարեգործությունը նույնքան մեծ անհրաժեշտություն է, որքան եւ սահմանների անառիկության պաշտպանությունը։